Ցախսարեկն ու արջը։ Լատիշական հեքիաթ։ Մի անգամ արջը անցնում էր Ցախսարեկի բնի մոտով։ Իսկ բնի մեջ միայն ձագերն էին։ Երբ Ցախսարեկը տուն է վերադառնում, ձագերը պատմում են, թե ինչ վիթխարի ու սարսափելի գազան են տեսել իրենք։ Ցախսարեկը թռչում նստում է մի թփի վրա, ցատկում ճյուղից ճյուղ, ավելի ու ավելի վեր եւ հարցնում ձագուկներին. «Հը, այսքան կլիներ, թե այսքան կլիներ»։ Վերջապես ձագերն ասում են, որ գազանը հենց այդքան էր։ «Թե մի տանը կլինեի», ասում է Ցախսարեկը, հիմա այդ գազանն ընկած կլիներ դռներիս առաջ։